Անդրադառնալով մշակութային նորություններին, մայիսի 4-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում կկայանա առաջնախաղ։ Բեմ կբարձրանա Հայրիկը Սարդոստայնում կատակերգությունը, իսկ մեր հյուրերը ավելի մանրամասն կներկայացնեն, ինչ ներկայացման մասին է խոսքը։ Բեմադրիչ Վերոնիկա Սարոյան, դերասան Արեգ Խաչատրյան, դերասանուհի Յանա Թուրգունյան, բարև ձեզ, շնորհակալ ենք որ մեզ առաջի հենց ամենաառաջի հարցը, որ իմ ու Անուշիկի մոտ ծագեց, չէ, ինչի մայիսի 1-ին չեք գալիս մեզ հյուր, ինչի 8-որ շուտ։ Հետաքրքիր հարց էր, Վլադ ջան, այդ հարցը ինձ թվում է պետք է ուղղել համ մեզ, համ կազմակերպիչներին, ասում են խեղճերը։ Ես ազգին եմ հարցում։ Մենք մայիսի 1-ին էլ կգանք։ Հա, խնդիր չկա։ Մենք էլ ենք ուզում։ Բայց մայիսի 4-ին որ խաղում եք, հետո էլի խաղում եք, թե։ Այսի 5-ին մեկ են, մայիսի 5-ին։ Մայիսի 5-ին։ Կին ռեժիսոր։ Չնայած ես դրա դեմ որևէ առարկություն չունեմ, բայց այնամենայնիվ ասում են, որ կին ռեժիսորներին միշտ մի տեսակ, չգիտեմ, թերհավատորեն վերաբերում։ Ես կարամ էլ չպատասխանեմ, չէ՞ հարցին։ Դերա կատարվի, չէ՞, դու կարող եք փոխել դերասանին, քանի դեռ ժամանակ ունեք։ Ես չունեմ ժամանակ։ Էլ չունեք, խնդրեմ։ Չունեմ ժամանակ, բայց հարց եմ ուզում տամ։ Չունեմ ժամանակ եւ դերասան։ Իսկ ինչու՞ է տարբերությունը։ Իմ եւ մնացած դերասանների։ Չէ, ին եւ տղամարդ ռեժիսոր։ Օբյեկտիվորեն։ Ոչ, ես ինչ ասեմ, սա ինձ եմ ասրվել, ես ուղղակի նստած եմ այդտեղ։ Ձեր թևիտակ։ Դալի դա չի անդրադառնա փորձերի վրա, так что արխային ասա։ Չէ, չէ, այստեղ պետք է այս տեքստը հնչեր, այնինչ հիմա դուք խոսեք, ձեր դեմ կօգտագործվի դա, այնպես որ խնդրեմ խոսեք։ Դա ես չի Յանան էր ասում իրականում։ Լավ, ես պատասխանեմ երևի իմ կարծիքը, քանի որ առաջի հերթին ես դերասան եմ։ Ռեժիսորը ց մի քիչ ամպագորգոր բարեր են այս դեպքում, ես բեմադրող դերասան եմ։ Ու համարում եմ, որ աշխատել եմ եւ կին ռեժիսորների հետ, եւ տղամարդ ռեժիսորների հետ, ավելի շատ տղամարդ բնականաբար, եւ կարծում եմ, որ հարցը սեռը չէ։ Եթե մարդ, եթե ռեժիսորը հասկանում է ինչ ա ուզում, եթե ռեժիսորը ոգևորված է այնքան, որ կարողանում է նաեւ դերասաններին ներքաշել այդ պրոցեսի մեջ, ռուսերեն պետք ասեմ այս ֆրազան. Եսլի вы на одной волне, սերը կապ չունի առհասարակ։ Ահա, դրան շուշտ։ Ալիք։ Ինչ վերաբերում է կատակերգությանը, դերասանները փորձում են համաձայնել, որպեսզի հետո խնդիրներ չունենան։ Այո, կատակերգությանը, հա, այսօր հասկանանք, առհասարակ ես կարծում եմ ինքնանպատակ չեն լինում որևէ բեմադրություններ, արդյոք ռեժիսորը հաշվի առնում, չգիտեմ, ժամանակները կամ բարձրացված խնդիրները, կամ գուցե թե այն հարցերը, որոնցով դիմում է հանդիսատեսին ու փորձում է նաև գուցե պատասխաններ տալ կամ խորհուրդներ, այս դեպքում այդ կատագերգությունը այդ դասին է պատկանում, թե ոչ։ Ես կարծում եմ, որ կատագերգությունը պետք է մնա կատագերգություն։ Մենք ոչ մի փիլիսոփայական նագրուսկա չենք տալիս այդ ամեն ինչին, բայց այնուամենայնիվ ամեն մի պերսոնաժը ունի այսօրվա հետ համահունչ խնդիրներ, խնդիրների լուծումներ միգուցե կամ չլուծում դեր առայժմ։ Ես օրինակ մեծ էսև կձևակերպեի, մենք ոչ մի փիլիսոփայական նագրուսկաներ չենք տալիս, որովհետև հասկացել ենք, որ անիմաստ է։ Հա, իրականում պետք չի փիլիսոփայել, պետք է ընդամենը անել։ Ես խաղում եմ 10-ը պատմեմ։ Ես խաղում եմ 15 տարեկան մի աղջկա, այսինքն մոտավորապես այդ տեսքին եմ, բայց այդքան չեմ։ Ավել ես ինչու՞։ 24։ Ասեմ ավելին, ուրեմն երեխա 4 ամսական։ Ասեմ ավելին, շնորհավորում եմ։ Հրաշալի, հրաշալի, բրավո։ Սա շատ ավելի հետաքրքիր թեմայի անդրադարձան Գիանա, որովհետև պետք է ասել որպես մայրիկ, ոնց է դերը քո մոտ շատ հավես է իրականում։ Դե սկզբում ինքներդ գիտեք, ինքներդ գիտեք, որ սկզբում թվում է, որ անվերջ է այս անկում գիշերները, դու դես ու դա այդ երկու ամիսը։ Բայց հիմա արդեն ամեն Իրան թվում է որ երկու ամիս։ Բայց ձեր դեմքի ծերումա, որ երեխեն լավ քնում է։ Այս գիշեր իրականում չէ, ուղղակի շպարված եմ թեթև։ Բայց նայած գիշեր, հա։ Ինչ է, հա, ինչին տարեկան 15 տարեկան կերպարին անդրադառնա։ Այո, տենց կարելի ասել մի քիչ գժոտ աղջնակա, շատ ինքնատիպ, ազատ ու ինքը մի քիչ թեթև բացեմ հակագծերը, նո։ Ուզում եմ շատ թեթև։ Շատ թեթև։ Ինքը շփում է հաստատում մի տղայի հետ 16 տարեկան։ Նույն տարիքին համենայն դեպս համարը ու ուզում են ինտերնետով, բայց այսքան ժամանակակից է ամեն ինչ, իրականում բեմն էլ աշխատում։ Ժամանակակից Ռոմեո Ջուլիետան ասում։ Այո, համարը։
ու իրենք ուզում են շփվեն, կապ հաստատեն, ու այայտեղ սկսում է այն ամենասուր հատվածը, որ պարզվում է, ասեմ, թեթև։ Չէ, որ իրենք սյուժեն պատմի, սյուժեն պատմի, լուծումները չէ, լուծումները պարզվում է, որ նրանք երկուսն էլ ունեն հայրիկ ու անունը նույն անվամբ, Ջոն Լեոնարդ Սմիթ։ Ու այդտեղ արդեն բան չեմ ասում, վերջ։ Հետո իր կռիվը, այդ աղջկա կռիվը նրա մասին է, որ ինքը անընդհատ ուզում է տեսնվի այդ տղայի հետ, բայց հայրիկը բնականաբար դեմ է, ոչ նա on psych on maniac нельзя, я в полицию туда-сюда, ու տենց, բայց վտոգի իրանք հանդիպում են այդ չարցը, բայց մնացած չեմ ուզում ասել, որ դեպքի հայրիկին։ Հայրիկը, հայրիկի սյուժեն պատմեցիր մի քիչ, բայց հայրիկը դուք չեք։ Ոչ չեք հայրիկը։ Դուք 16 տարեկան տղան եք։ Ոչ, ես իրանց հարևանն եմ, ու կարելի ասել հարևանն եմ։ Ջադո Ստենլի, հա։ Բարի հարևանը, որ ամեն հարցում աջակցում է, ու տնվորը, հա։ Դե յուրը տնվորը։ Ով նաև կազմակերպում է հանդիպումը։ Որ մենակ շատ հարավազ ու աղ է ուզում։ Թակարքը ինքը ամենով խոչընդոտում է, բայց այդ ընտանիքի ձևը կրակն է անում։ Եթե ինքն բանդը խնդրում է, ուզում է իր գլխին։ Ես հասկացա, վերջում դուք եք ոստիկանություն զանգում։ Հա։ Վերջում ես ոստիկանություն զանգելու։ Չի իրականում ենքան խառն այս ուժեն չենք կարող հասցնենք էլ ամբողջը ներկայացնել։ Սա ստեղծագործությունն է, ով է գրել այս ստեղծագործությունը։ Ռեյկունի պիեսնա, ես կարծով, հա, բրիտանացի Ռեյկունի, ինքը կոմեդիայի այ լավագույն հայրերից է, ասենք, հա, ինքներից մեկն է։ Այո, Կարկարուն դեմքերից է ու իր բոլոր պիեսներն են հաջող։ Իդեպ այս պիեսը շարունակությունն է, եւս մեկ պիես է գրել «Особо влюблённый таксист», դա ոնց որ տնվորի եւ հայրիկի երիտասարդ տարիներն են, երեխաները առայժմ չկան այդ պիեսում, եւ սա 20 տարի անց շարունակությունն է, բայց ինքը որպես ինքնուրույն պիես եւս ունիտեղ եկեք հասկանանք այդ դեպքում հանդիսատեսը որ ներկայացումներն է ավելի հիմա, հա, ընդունում դրամաները թե կոմեդիայի ժանրը։ Ես կարծում եմ միանշանակ կոմեդիայի, ինչու՞ բացատրեմ, որովհետև մենք այնքան խնդիրներով լի կյանք ունենք, որ մարդիկ գալիս են թատրոն փորձելով մի քիչ մոռանալ առօրյան։ Բնականաբար ո՞նց եկեք հասկանանք, թատրոնի գործառույթը դա է։ Թե թատրոնի գործառույթը կրթելն ու դասյարակելն է ու ինչ որ առումով էլ այո, արկա խնդիրների մասին եւս մեկ անգամ, բայց կոմեդիայի հարցի լեզվով խոսելը։ Եվ նույն կոմեդիայով էլ կարելի է եւ կրթել եւ դասյարակել, այսինքն այդ հարցը կոմեդիա եւ դրաման չի, ուղղակի երբ որ հանդիսատեսը լսում է կոմեդիա, միանգամից դա նրան գրավում է, ավելի հաճույքով գնում է Բեռնարդ Հապֆելու, հա, ռիսկաթափվելու, ռիսկաթափվելու, քան եթե դու ծանր չեմ ուզում ծանր, բայց մեր խնդիրը չի, իմ խնդիրը չի եղել հանդիսատեսին զվարճացնել, ուղղակի այդպես հանդիպեց այս պիեսը։ Քանի հոգի է բեմում ներգրաված այս ներկայացումը։ 7 7 հոգի են, Արեն Խաչատրյան, բայց ես նաև Անահիտ Գաբրելյանի հետ դուբլոր եմ ելի, միայն ես չեմ այդ դերի վրա։ Աննա Բալանդինա Շամցյան, Արմեն Մարկարյան, Լալիտա Բուկիա, Արմեն Արնաուտով։ Կազմը դա է։ Հետաքրքիր է, սովորաբար միշտ մի տեսակ նախանձախնդրոններ են վերաբերվում դերասանները դուբլյորով։ Ընդհանրապես հակառակը, նենց իմ համար համենայն դեպս չգիտեմ, շատ լավ բան է թատրոնում այդ, որ դու կարող ես կողքից նախ տեսնել ինչ է կատարվում։ Համեն հետաքրքիր է։ Եվ առհասարակ մեկ-մեկ թողը դերակատարի, մյուս դերակատարը դու գնաս քո գործերով, շատ լավ։ Երեխայը։ Շատ հաճելի։ Ասես, որ երեխան կարող է աննախադեպ իրադարձություններ ստեղծել, որ դու ունես փոխարինող տարբերակը։ Այո։ Ինչ թվում է, մեր հյուրերը փորձում են նաև իրենց ներկայությամբ հասկացնել ինչ է սպասվում ամսի 4-ին բեմում։ Շատ ուրախ դրամատուրգ եք, փորձում եք զուսպ լինել, բայց չի ստացվում, դեռ փորձում եք զուսպ լինել, հա։ Բարդ դրվեց այս ներկայացումը, թե չէ։ Գիտեք, մենք շատ շուտվանից սկսեցինք, անցյալ տարվա սեպտեմբերից ենք սկսել փորձերը, բայց ինչ պատճառներով չենք կարողանում առաջ գնանք, մեկ հյուրախաղեր են լինում, մեկ ինչ-որ ուրիշ ներկայացումներ են, դե հրթի ենք, չէ՞, կանգնացում ենք, այնքան շատ է մեր ռեպերտուար ներկայացումները։ Երեխենա ծնվում վերջի վերջո, հա։ Բայց ես կարծում եմ, որ в творческом смысле չէ, ամեն ինչը շատ հեշտ էր, շատ հաճելի էր ինձ։ Համենայն դեպս դնաց հաճույքով աշխատում եք։ Գնանք անջան։ Ես երևի մենակ պետք է գայ։
Չէ, դուք պետք է ամբողջ կազմով գայիք, որ մենք բոլորի կարծիքն ենք։ Տվեք հնարավորություն կամ ավելի սոցիալ ենք։ Հիմա ոնց հասկացա, եթե ստացվել է հաջորդի վելի կա պրոյեկտ, որ ուզում եք իրականացնել, բեմադրել։ Չգիտեմ, դեռ վերջացնեմ սա, հետո կմտածենք։ Իդեպ ես Արենի հետ արդեն փորձ ունեմ աշխատելու։ Դա բախտի դեպատամամբ ես ներգրաված եմ բոլոր իրաբեմադրությունների մեջ։ Դա մտածված է, ոչ մի բախտ։ Բախտի գործոնը եւ պատահականության սկզբից է կապչունը հնարավոր։ Փորձում եմ ներկայացումից ներկայացնել։ Եթե չխալվում եք, ներկայացման մասին էլ ենք, չէ՞, խոսել ես տաղավարից, թե՞ չէ։ Հա։ Չգիտեմ, եթե հուշեք, որովհետեւ դե շատ ներկայացումներ ենք անդրադառնում։ Մենք էլ ասենքան բան ենք խոսում։ Ինչին է անդրադարձել։ Քանի տարի առաջ էր, դա մի քիչ վաղուցա բանա։ Հա, չէ, ուրեմն չէ։ Ուրեմն չէ։ Տոմսերը վաճառվում են, ոնց հասկացա։ Բնականաբար տոմսերը դեռ կան։ Մենք կան հյուրեր գալիս են, ասում են արդեն սպառվել է ու մենք ինչու եք եկել։ Չէ, մենք հատուկ մի քիչ այդ ռեկլամի մոմենտները հետ գցեցինք, որ հասցնենք եթերից դա բոլորին ասել։ Տոմսերը սպառված չեն։ Ոնց է հանդիսատեսի պակաս կա։ Ընդհանրապես թատրոնում։ Ես կարծում եմ, որ դա մի քիչ ադմինիստրատիվ աշխատողին է պետք հարցը տալ։ Ճիշտ ասած, նայած ներկայացում, ներկայացումներ կա, որ մեծ հաճույքով գալիս են ու ի դեպ միշտ չի, որ դա կոմեդիաներ են։ Գալիս են, նայում են, ներկայացումներ կա, որ կուզեն այդ մի քիչ ավելի շատ լիներ հանդիսատեսը, բայց ամենայն դեպս դատարկ զալ չենք ունենում։ Ամենայն դեպս ճիշտ է, ես դեպքեր եմ հիշում, որ գալիս էին թեկուս 50 100 150 հոգի, բայց ինձ լիցք էին տալի, որ մեզ համար նույն անշլագն էր։ Մենք ինձ էինք ոգևորում այդ մարդկանցից, այդ փայլից, որ իրանք տալիս են աչքի մեջ, որ մենք չենք նկատում, որ զալ կիսա դատարկ է։ Ռուսական թատրոնը երևի եզակի թատրոններից որ տարվա կտրվածքով ամենաշատ պրեմիերաներն ա ունենում, եթե չեմ սխալվում, որովհետև ինչ-որ շատ են աշխատում այդտեղ, հետաքրքիր։ Դեմադրությունների անողները շատ են։ Այդ էլ լավ է, էլի, որովհետև դες, եթե չկա, այսինքն հստակ մի ռեժիսոր, որը միշտ պիտի այդ դեմադրություններն անի, դերասանները կարողանում են ակտիվ ներգրավել այդ process-ում, ուրեմն դե ներկայացումները ունենալու էս ներկայացումը ինքը միայն Երևանում հավասարտեսը թե ինքը մարզերով կշրջի կամ Հայաստանից նաև դուրս կգա։ Ես կարծում եմ, որ մենք Հայաստանով կշրջենք։ Այն մնացած մի քիչ տեխնիկական հարցեր կա, ֆինանսական հարցեր կա, բնականաբար։ Շատ չնայած էլի մենք всё время гастролируем, բայց շատ դժվար է դա անել։ Բնական կապված է դա ֆինանսական հարցերի հետ։ Մենք չունենք սպոնսոր, մեզ չեն ապահովում ճանապարհը, հա, գնում հասկանալ ենք, հրավերներ լինում են սովորաբար։ Հրավեր շատ ունենք, շատ։ Այնտեղ մեզ ամեն ինչով ապահովում են, բայց այստեղից գնալը տրուպան հասնել, դա արդեն խնդիր է։ Բայց կարծում Հայաստան մեկ մեր ավտոբուսն ունենք, չէ՞, թատրոն։ Կարող ենք նստել եւ գնալ Հայաստան։ Դուք եթերում եք, օրինակ հիմա դուք կարող եք, չգիտեմ, հնարավոր է, որ մի քանի հոգի բավականին ապահովված մարդիկ հիմա նայում են, ասում են, որ գումար ունենք, օրինակ ուզում ենք հովանավոր լինենք, ում հովանավոր։ Դիմեք, դիմեք։ Ապահովված մարդիկ, համեցեք ամսի մայիսի 4-ին եւ մայիսի 5-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոն։ Մենք վստահ ենք, մեզ ձեզ այնքան հաճույք կպարգևենք, այնքան կզվարճացնենք, դժգոհ չեք գնա ու միգուցե դուք որոշեք, որ կարելի է մի բան մեր կյանքում փորձել, փոխել։ Այո։ Ապրել։ Այո։ Այս մեծապատիվ մուրացկանները։ Ինձ համար, այո, այդ ինչքան էլ մենք խոսում ենք այդ մասին եւ իհարկե գիտենք, որ շատ դեպքերում է եղել, որ անհատներ են ավելի ֆինանսավորում արվեստը, միջդեռ կուզենք, որ հակառակը լիներ, որ միշտ պետությունը լիներ արվեստի կողքին, մշակույթի կողքին, որովհետեւ դա հենց իր գործառույթն է եւ պետական մասշտաբով պիտի լինեն այդ տեսակ ուշադրություններն ու հովանավորչական փաթեթները, բայց դեռ լավ է, որ կան անհատներ, ովքեր, չգիտեմ, գնահատում են, խղճում են, դες յանան լավ ճարության դեմքեր ընդունել եւ փորձում են ֆինանսավորել, բայց ես իրականում կուզեի, որ մենք այո չունենայինք այդ մեծապատիվ մուրացկանի կերպարը, ոչ մի գիտնական, ոչ մի արտիստ արդյունք չունենա։ Այո, չունենա այդ փողը կամ, չգիտեմ, այդ ֆինանսները մուրալու, որովհետև ճիշտ հակառակ իրենք են անհատներն են կամ են գործառույթներ իրականացնում, որոնց պետք է միշտ ուղակի առաջարկել
եւ տալ հնարավորություն էլ ավելի կրթվելու, զարգանալու, տարածելու իրենց մշակույթը, որովհետեւ դա մենակ այդ երկրին է պետք։ Բայց ափսոս կամ այլ իրականություն։ Անդրադառնալով խոսենք ընդհանուր թատրոնից, հա, այս պահին քանի որ են լավ սեզոնն է, հա, այսպես ասած ներկայացումներ հաճախելու, քանի ներկայացում կա թատրոնում, որ ակտիվ էսպես խաղում եք։ Շատ։ Շատ։ Ես կարծում երևի 20-20-ից ավելի ներկայացում։ Ես ասել 10-ը, բայց հետո մեզ մոտ հիմնական խնդիրը ոնց է, մենք ամսակտրվածքով չենք հասնում բոլոր բեմադրությունները ամսամիջ ներկայացնենք, ստիպված ինչ-որ բաներ։ Կարո՞ղ եք մի քիչ պիտի պակասեցնեք ճիշտ հակառակը։ Ակուդադից պարիվ Տվորչսկի։ Մեզ երևի երկու բեմա ուղակի պետք, որ ամեն ինչ հասնի։ Ունենք մալ սցենը։ Հա, սա փոխենք մա։ Այսքան դրական չէ կարողանում մտածել։ Ինչ ասում մարդը լուծումը գտնում է, ասում է։ Մեմադրեցին կամերային ներկայացումները։ Չէ, իրականում Սուրեն Շահվերդյանը մեր տնօրենը խոսք է տվել, որ մենք նոր պլաշատկաներ կստեղծենք։ Կլինի դա ֆոյե, պադվալ, կտուր, բայց ինչ որ ձևով։ Մոսկվա կինոթատրոնի դիմացի հրապարակը։ Հրապարակը։ Միգուցե դա մեր կյանքը մի քիչ կթեթևացնի, որ պլաշատկաները շատ լինեն։ Դե էքսպերիմենտ ամեն դեպքում։ Այս ժամանակակից աշխարհում, ինչպես ասում են, քանի որ մենք արդեն առաջ ունենք խաղալու եւ նկուղում եւ տանիքում եւ այգում, որտեղ պատահի, ինձ թվում է մենակ թե թող լինեն լավ ներկայացումներ ու լավ դերասաններ, հարթակը այդքան էլ կարեւոր չէ։ Դե ամեն դեպքում Եվրոպայում այդ պրակտիկան կա, որ մարդիկ այգիներում ներկայացումներ են խաղում եւ ասում են, որ ես չեմ տեսել, բայց ասում են, որ շատ լավ է անցնում, հրաշալի է անցնում, այնպես որ կարելի է այդ պրակտիկան նաեւ վերել Հայաստան, ներկայացման տեղողությունը ինչքան է։ Ներկայացման տեղողությունը երկու գործողություն, բայց երկար չի, անտրակտով երևի մոտ 2 ժամ։ Օ՜։ Այդ երկար չի, երկար չի։ Այսօր բոլորը բոյկոտում են, ասում են ժամ, ժամ 20 րոպեն, դա արդեն շատ է համարվում։ Դե երբ որ երկու գործողություն ա լինում, դե։ Ուհ։ 2 ժամ։ Եթե հանդիսատեսը նստում է ու հետևում է, նշանակում է հաջողված ներկայացում է։ Ես կարծում եմ, որտեղ այսօր ոչ թե ուրախություն, այլ ի դժբախտություն եմ ասում, մենք ինչ որ դժվար ենք նստում եւ մեզ համար ժամուկես արդեն այդ միտեսակ մաքսիմալ է, որ կարելի է։ Մենք 5 վարկյանից ավել տեքստ չենք կարդում կամ հա, մենք Instagram-յան ձևաչափի ենք, չէ՞ դարձել, ճիշտ է, կադրեր։ 15 վարկյան ամեն։ 15 վարկյան։ Դրա մորել մեր միտքն էլ էլի 15 վարկյանից հետո ինչ որ կախում է միտքը, ոչ մեկ չի կարողանում դա բաշ տեքստ ասել։ Ինձ թվում է պետք է հետ գալ, այո, պետք է սկսել ծավալուն տեքստեր կարդալ, միտքը մարզել եւ ունենալ ներկայացումներ, որտեղ գեղեցիկ հագնվում էին կանայք եւ մոտավորապես 3 ժամ անցկացնում էին գոնե թե թատրոնում ու հանդիպում էին գեղեցիկ մարդկանց հետ։ Ինչու ոչ, դե հիմա ասում է լավը այդ մոռացված հինն է, չէ՞, պիտի հետ գնալ ուրեմն այնտեղից բերել այն լավ պատմությունները, որոնք մեզ ձևավորում էին որպես անհատ, որպես քաղաքացի, որպես հետաքրքիր մեկը, հիմա մի քիչ ինչ-որ շատ ենք այսպես 15 վարկյան։ Մենք ձեզ հաջող պրեմիերա ենք մաղթում։ Շնորհակալություն։ 5 րոպե անոնց ծափահարություններ ենք մաղթում, դա ոչ թե 15 վարկյան անոնց։ Հուսանք, որ ձեր 2 ժամ անոնց ծավալուն կատակերգությունը կանցնի մի շնչով եւ կունենաք վաճառված տոմսեր։ Հուսանք, շնորհակալ եք շատ։ Մենք էլ ենք շնորհակալություն մեր հյուրներիք։ Ուր եք հրավիրատոմսերը տվել եք։ Պայուսակից մեջ է։ Ահա, ասես էս, այս անգամ չստացվեց մեզ ինչ-որ բան։ Գուշգողություններ հայտնել։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մայիսի 4-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում կլինի առաջնախաղ Հայրիկը Սարդոստայնում, նրանք ովքեր իհարկե ուզում են մի քիչ տրամադրությունը բարձրացնել այս գաղջ իրականության մեջ, անպայման գոնե թե փորձենք դա անել թատրոնում, ելի ու ելի մեր ներկայությունը ապահովելով, որովհետև ձեր ներկայությունը եւ ծափահարությունները յուրաքանչյուր արտիստի համար ամենաթանկ բանն է, որ կարող է լինել։ Եվ եթե հանկարծ ամսի 4-ին տոմս չլինի, ամսի 5-ին գնացեք։